Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ։ Միանգամից անցնենք կայքին։ Այս անգամ Լուսավոր Հայաստան կուսակցությունը իր քարոզարշավը կազմակերպում է նորագույն տեխնոլոգիաների լուծումների կիրառմամբ եւ առաջիկա ընտրությունների ընթացքում կուսակցությունը գործելու է բացառապես վիրտուալ շտաբի ձևաչափով, ապահովելով առավել արագ, ժամանակակից եւ հասանելի հաղորդակցություն քաղաքացիների հետ։ Այդ նպատակով Լուսավոր Հայաստան կուսակցությունը գործարկել է քարոզարշավի համար հատուկ ստեղծված կայք, որտեղ ներկայացված են, այստեղ դուք կտեսնեք մի քանի բաժիններ, որոնց հիմա կանդրադառնանք, մասնավորապես քաղաքացիների հետ առցանց կապի եւ մասնակցության հնարավորություններ, մեր պատգամավորության թեկնածուների մասին պատմող հակիրճ կենսագրականներ եւ կարևոր բաժիններ նաև, որոնք անդրադարձ են կատարում այն փաստին, թե ով ենք մենք եւ ինչ տեսլականով ենք գալիս։ Այս ձևաչափը թույլ է տալիս ընտրողներին ցանկացած պահի եւ ցանկացած վայրից ծանոթանալ մեր դիրքորոշումներին, ընթացիկ գործունեության, ինչպես նաև իրենց հարցերը բարձրաձայնել։ Հիմա կայքին եթե անդրադառնանք, դուք կտեսնեք, որ գլխավոր բաժնում այսպիսի հնարավորությամբ կոճակ կա, եւ երբ որ դուք սեղմում եք այն, բացվում է միանգամից վիրտուալ շտաբ հասկացությունը։ Այստեղ շատ պարզ հայտադիմում ենք ներկայացրել, քանի որ չենք ուզում ավելորդ տեղեկատվությամբ ծանրաբեռնել քաղաքացիների համար նախատեսված այս բաժինը։ Պարզապես պետք է նշել քաղաքացին, որ համայնքից է, գյուղ, քաղաք, մարզ եւ այլն, շարադրեք հարցը կամ դիմումի բովանդակությունը եւ նշեք անուն-ազգանունը, հեռախոսահամար, որպեսզի հնարավորինս արագ մեր գլխավոր շտաբում շտաբի ներկայացուցիչները կապ հաստատեն ձեզ հետ եւ անդրադառնան ձեր հարցի կամ դիմումի բովանդակությանը։ Երկրորդ բաժնում կտեսնեք մեր առաջադրված թեկնածուներին, ինչպես արդեն նշեցի, իրենց մասին հակիրճ պատմող կենսագրականներով եւ մասնագիտական ուղղվածությամբ։ Ով ենք մենք բաժնում մեր մասին պատմող տեղեկատվությունն է եւ այստեղ ամենավերջում զետեղված է նաև մեր պաշտոնական կայքը, որտեղ արդեն մեր կոնկրետ քաղաքական դիրքորոշումներն են ամենատարբեր հարցերի վերաբերյալ։ Այստեղ դուք կարող եք տեսնել նաև մեր ընտրությունների մասին մանիֆեստը, ինչպես Կարպիս Փաշոյանն է սիրում այն անվանել, եւ այստեղ կա նաև միացիր կոճակը, քանի որ մենք մի քանի այսպես հայտեր ենք ստանում նաև քարոզարշավի ընթացքում միանալու տեսանկյունից եւ շատ կարևորում ենք տարբեր քաղաքացիների ներգրավվածությունը, թե կամավոր բնույթի, թե ընդհանուր առմամբ քարոզարշավի ընթացքում որևէ տեսակի աջակցության պարագայում, այստեղ էլի շատ պարզ ձևաչափով ներկայացված է միանալու ձևաթուղթը։ Նաև շատ կարևորում ենք բարձր մասնակցությունը եւ հետեւաբար փորձել ենք նաև օգնել քաղաքացիներին գտնել ընտրատեղամասը իրենց եւ միանգամից հղում կա Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության կայքի այս բաժնին, որտեղ քաղաքացիները կարող են իրենց անուն ազգանունը մուտքագրելով գտնել ընտրատեղամասը։ Շնորհակալություն, անցնենք հարց ու պատասխանին, հա։